Հայաստանի հյուսիսում Աշոտքում 88-ի աղետից հետո Հռոմի սրբազան քահանայապետ Հովհաննես Պողոս II-ի նվերը տարածաշրջանի բնակչությանը Տիրամայր Նարեկի հիվանդանոցներ։ Այսօր համեստ հանդիսավորությամբ Տիրամայր Նարեկին տոնում է հիմնադրման քառորդ դարը՝ Հայաստանի, Վրաստանի, Ռուսաստանի եւ Արևելյան Եվրոպայի հայ կաթողիկեների հոգևոր առաջնորդ հայր Ռաֆայել արքեպիսկոպոս Մինասյանի ձեռամբ մատուցված պատարագով։ Ցուրտ տարիներին լույս չկար, հիվանդանոցը լույսերի մեջ ողողված էր։ Հիվանդները ոչ միտեղ հույս չունեին գնալու, դիմում էին այստեղ։ Եվ իսկապես փարոս դարավ իրեն ձգելով Հայաստանի եւ Ջավախքի ողջ, չէի ասի ողջ ազգաբնակչությանը, բայց բոլոր կարիքավոր հիվանդներին։ Հիվանդանոցը սկսեց ծավալել իր գործունեությունը միայն բարեգործական հիմունքներով, բուրծառայություններ մատուցելով տարածաշրջանի եւ հարակից բնակավայրերի հիվանդներին։ Շնորհիվ Արտասահմանյան բարերարների ստեղծման օրից մինչեւ 1998 թվականը ֆինանսավորվում էր իտալական Կարիտասի կողմից, 99-ից 2002 թվականներին Կարիտասի աստվածահաջող գործին իր մասնակցությունը բերեց նաեւ Կամիլյանների Լամբարդո Բեներո Գավառը, ինչից հետո մինչեւ 2005-ը հիվանդանոցի միակոժանդակողը Կամիլյանների միաբանություններ։ Ես այստեղ էի եկել ժամանակավոր, մի քանի ամսով, բայց ամեն ինչ ընթացավ այլ կերպ, և շատ ուրախ եմ, որ արդեն անցել է 25 տարի և ես դեռ այստեղ եմ։ Նաև ուրախ եմ հիվանդանոցի համար, քանի որ այն կառուցվել էր 15 տարվա համար, բայց մինչև օրս գործում է։ 2006-ից Կամիլյաններին աջակցեց իտալական եպիսկոպոսների խորհուրդը, այս մեծ օժանդակողների խումբը տարես տարի համալրվեց 200-ից ավելի մեծ ու փոքր գործարաններով ու անհատ քաղաքացիներով։ Այսօր կարող ենք ասել, որ այս 25 տարիների ընթացքում ողորմության նշանն էր Քրիստոսի մեր կյանքում, մեր հայրենիքում։ Եվ դու մեծամասնությունը ձեր ծառայեց այս հիվանդանոցի մեջ։ 100 մահճակալ հզորությամբ հիվանդանոցում գործում են 5 բաժանմունքներ՝ մանկական, թերապևտիկ ներվային և կարդիոլոգիական բաժիններով, վիրաբուժական, որի մեջ մտնում են քիթ կոկորդ ականջ բաժինները, մանկաբարձագինեկոլոգիական և պոլիկլինիկական ախտորոշիչ բաժինները։ Հիմա դեռ իհարկե չենք հաշտվել կանգ առնելու մտքի հետ, և որպես գաղտնիք ասեմ, որ արդեն նվիրված ունենք կոմպյուտերնի տոմոգրաֆ բավական ժամանակակից և հավանաբար մոտ օրերս կտեղադրեն։ Ի դեպ, Տիրամայր Նարեկին Հանրապետությունում միակն է, որտեղ չի կատարվում հղիության արհեստական ընդհատում։ Հիվանդանոցը նաև բուժկետեր է հիմնել տարածաշրջանի 21 գյուղական բնակավայրերում։ Աննա Մարտիկյան, Մարտին Գևորգյան, Առաջին ալիք։